Ողջույն Factor TV-ն ուղիղ տեսակապով հզրուցելու է Ուկրաինայում բնակվող քաղաքական վերլուծաբան Մարատ Հակոբյանը, բարձրաց, պարոն Հակոբյան։ Վերջին օրերին Ռուսաստանը կրկին հարձակման է անցել, հրետակոծել են Խերսոնի եւ Սումիի շրջանները շուրջ 20 անգամ եւ թեժ մարտեր են ընթանում արևելքում Բախմուտի, Ավդիևկայի եւ Ուգլեդարի ուղությամբ եւ վերջին տեղեկությունը, որ մենք ստանում ենք, այն է, որ ուկրաինական զինված ուժերը ռուսական էլիտար բրիգադի են պարտության մատնել Ուգլեդարի ուղությամբ, ահա թե ինչ է տեղի ունեցել այնտեղ, ոչնչացվել է ռուսական բանակի մեծադիվ կենթանի ուժ, այդ թվում հրամանատարություն, եւ միայն մեկ շաբաթում ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի Ռուսաստան կորցրել է մոտ 130 միավոր տեխնիկա, այդ թվում 36 տանկ։ Կխնդրեմ ներկայացնեք ընդհանրապես այս բանը ստեղծված իրավիճակ առաջնագծում։ Իտակ այս հարցակում կոչեցյալը իրենց այս նոր մեծ խոշոր հարցակումը, սա ավելի շատ պրոպագանդիստական օպերացիայի է նման։ Ճիշտ է, իրենք հավաքել են մեծ ուժեր, հավաքել են ավելի մեծ ուժեր, քան թե անցած տարվա լայնամասշտաբ առաջ, բայց այդ ուժերը եւ այդ տեխնիկան այսօրվա արդեն շատ ցուցում են անցած տարվա իրենց հնարավորություններին եւ մարտունակության կողմից զորքի եւ զինամթերքի որակով, որովհետեւ այն լավագույն տեխնիկան, որը իրենք հարձակվել էին անցած տարի, այդ ամենը արդեն ոչնչացված է մեր ուկրաինական զորքերի կողմից։ Հիմա իրենք փորձում են, ասենք, ժամանակ չլել, ակնհայտ է, որ չգիտեն ինչ անեն, որովհետև պատերազմը իրենց համար մտել է փակուղի, իրենք ոչինչ չստացան, բացի ամբողջ աշխարհից իզոլացումից։ Հիմա իրենք պետք է ժամանակ չլեն եւ այս տոտալ պատերազմը, որը իրենք նաեւ դիվանագիտական ճանապարհներով բոլոր երկրներից, բոլոր իրենց այսպես կոչված պահածոները բացել են, փորձում են ինչ-որ բանակցություններից խոսել, ասենք թե դրդել բանակցությունների, բայց իսկ արդեն իրենք ինքն են սկսում ինչ-որտեղ հասկանալ, որ բանակցություններ չի լինի, մինչև ասենք իրենց զորքերը, մինչև վերջին զինվորը չդուրս գա Ուկրաինայի տարածքից։ Դրա համար այս հարցակումները, այո, կան, բայց իրենք չունեն այն որակը եւ ավելի մեծ զոհեր են տալիս, օրը ստորը, ինչքան մեծ զորքով գան, այնքան մեծ կորուստներ են ունենալու։ Դրա համար հիմա իրենք պետք է արագի մեջ ինչ-որ մի նոր ճանապարհ մտածեն, թե ինչպես դուրս գան, որովհետեւ Ուգլեդարի ճակատամարտը այդ փոքրիկ ցույց տվեց, որ շանսեր չկան անելու այն, ինչ մասին իրենք խոսում են, էլի նույնիսկ փորձեն են ճախողում։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտը նշում է, որ Ռուսաստան պատրաստվում է առաջիկա մի քանի շաբաթվա ընթացքում ուժեղացնել իր հարձակումները Ուկրաինայի արևելքում, սակայն նա չունի այն ռեսուրսները, որոնք անհրաժեշտ են լայնածավալ պատերազմ հարձակվողական գործողություններ սկսելու, եւ մենք տեսնում ենք, որ ասենք մի գյուղաքաղաքի գրավումը ներկայացվում է որպես չափազանց մեծ հաջողություն, խոսքը Սոլդարի մասին էր, հիմա Բախմուտի ուղությամբ են գրավում։ Միջդեռ մենք հիշում ենք փետրվարի 24-ին, ուղիղ 1 տարի առաջ, Ռուսաստանի հայտարարած նպատակը Ուկրաինայի զինաթափում իշխանության այդեղ փոփոխություն, համաճիկային իշխանության ներդրում, դենացիֆիկացիա, հիմա խոսում են ընդհանրապես Դոնբասը գրավելու մասին, ինչ մնաց Ուկրաինայում իշխանություն փոխեն։ Ինչի արդյունքում Ռուսաստանի այս նշաձողը փոխվեց, պարոն Հակոբյան։ Դե, տեսակ, որ առաջի իրենց գրողը ծախողվեց ուկրաինական ժողովրդի կամքի եւ ժողովրդի մասի ուժի հաշվին, որովհետեւ իրենք չէին ստացում նման դիմադրություն, եւ տեսնելով այդ դիմադրությանը, հիմա իրենք փորձում են հորինել, թե իբրե ոչ թե Ուկրաինայի հետ են կրվում, այլ ՆԱՏՕ-ի, գիտեմ, օլիմպիան հորինելու, երևի արտագալակտիկական ուժեր են հորինելու, որ ՆԱՏՕ-ից էլ
ավելի վառ երևա իրենց ներքին աուդիտորիայի համար, որովհետև եթե հնարավոր չէ, այս ամենասկզբից էլ հնարավոր չէ գրավել Ուկրաինան, եթե իրենք ունենային ճիշտ վերլուծություն, ճիշտ վերլուծաբանները, մարդիկ, ովքեր որ կվալիֆիկացիա ունեն վերլուծաբանի, ոչ թե պարզապես խոսացող գլուխներ, էլի իրենք փորձում էին ինչ-որ բաներ փոխել, վիրավորանքներ հասցնելով իրենց հոնորով առաջ տանել, թե բան մենք հաղթելու ենք։ Իրենք հայտարարած մարդություն են կրում, հայտարարած մարդությունը դա օր-օրից ավելի իրենց համար դառնում է էլ ավելի վատ և նվաստացուցիչ։ Դրա համար իրենք փորձում են ՆԱՏՕ ասել, ինչ ՆԱՏՕ-ի մասին կարելի է, ՆԱՏՕ-ն իհարկե մեր գործընկերներ, գործընկեր պետությունները, ովքեր որ մտնում են ՆԱՏՕ, իհարկե մեծ օգնություն կա։ Բայց եթե հիշում եք, առաջ գրոհը հիմնականում ուկրաինական իրենց եղած զինամթերքով և եղած բանակի հնարավորություններով և աշխարհազորի հետ են մնալ, ասենք Կիևից, հյուսիսային մարզերից։ Այնպես որ ՆԱՏՕ-ի տված զենքը թույլ է տալիս Ուկրաինային ունենալ այն կորուստները, որը որ կարող էին լինել բախտում ընթացքում։ Այսինքն պատերազմը վերածվել է 5-րդ սննդի պատերազմ ուկրաինական կողմից, և եթե ռուսները օրեկան 1000-ից 1500 հոգի զոհում են, ուկրաինական կողմը օրը լինում ասենք կորուստներ չունենում, և դա շատ լավ է, որովհետև սա հենց այդ սննդի պատերազմն է։ Եթե Խարկովի օպերացիայի ժամանակ ընդամենը տասնյակի շատ կորուստներ եղել ուկրաինական կողմից, որը որ եթե ասենք ռուսական ոգի պատերազմ լիներ, դա կլիներ շատ երևի հազարներով, բայց քանի որ պատերազմը այլ է, տակտիկան ուրիշ է, զենքը ուրիշ է, և վարժվածությունը զինվորների ուրիշ է, իհարկե ուկրաինական կողմը հաղթում է, Ռուսաստանը իր այդ անելանելի իրավիճակը փորձում է, ասենք հայերեն ասենք մուրը հանում է խաղաղ ժողովրդից, բնակեցելով խաղաղ բնակավայրերը, փորձելով ենթակառուցվածքները վնասել, սա ագոնիայի է նման, որ ասենք չգիտեն ինչ անեն, պետք է մի բան անեն, այդ է իրենց որ կարում են իրենց գլուխը ուրիշ մեկ չգա։ Նրանց ուկրաինական կողմը շատ հաճախ ուշում է բարձրակարգվածքին, եթե ուզում եք բանակցությունը դուրս Հետաքրքիր է, ինչ վիճակում է այս պահին գտնվում ուկրաինական բանակը, որը գտնվելով այս ծանր պատերազմում ինքը ևս մեծ կորուստներ է կրել։ Ես ուսումնասիրելով ուկրաինական մամուլը, ընդտեղ տեղեկություն գտա, որ հարձակվողական գվարդիային միանալու համար շուրջ 27,000 կամավոր է կամավորագրվել ներքին գործերի նախարարությունը, և մինչև ապրիլի 1-ը պատրաստվում են 8 բրիգադ ձևավորել, և մենք նաև գիտենք, որ Ուկրաինայի դաշնակիցները արևմտյան այս մարդկանց կամավորներին տանում են, պատրաստում են այդ զենքերին տիրապետելու համար, և Միացյալ Նահանգները Ուկրաինային փաստորեն հրետանու հակաօդային պաշտպանության համակարգեր է մատակարարում ՆԱՏՕ-ի անդամ մյուս պետությունները։ Եվս ինչ կարող եք ասել, արդյոք Ուկրաինան ինքն է պատրաստում նաև հարձակման անցնել, նաև բանակի վիճակը ինչպիսին է։ Դե Ուկրաինան արդեն կատարում է, չէ, իր տարածքների ազատագրման գործընթացը, դա պարզապես ուներ էտապներ։ Հիմա քանի որ այս աշնան ձմեռային էտապում հնարավոր չէր եղանակային պայմանների պատճառով, ասենք, լայնածավալ գործողություններ անելու, դրանք մի քիչ հետաձգվեցին, այլ ավելի լավ նախապատրաստելու, այլ ավելի լավ զինվելու համար, ասենք, ժամանակը չի կորցրել, ռուսները որ փորձեցին այդ ժամանակը ընթացքը օգտագործել, իրենց մոտ մեծ հաջողություն ստացվեց, այնտեղ 2 կիլոմետրի մասնակցությունը, որը իրենց հաջողվել է առաջ գալ, բայց ասենք, եթե ուկրաինական կողմը նման առաջընթացներում դրա մասին նույնիսկ չեն հայտարարում, որովհետև ասենք Ուկրաինայում պրոպագանդա չի, Ուկրաինան իր օրն է ազգակազմը, իսկ ռուսներին պետք է ինչ-որ բան ասել իրենց ժողովրդին, որ իրենք դեռ դիմանում են կամ ինչ-որ առաջ են գնում։ Այնպես որ դա ինքնելս այդ 27,000-ը մի քանի օրվա ընթացքում է զինվորագրվել, և նրանք էլ պետք է անցնեն պատրաստություն ՆԱՏՕ-ի երկրներից մեկում, որը որ կօգնի մեր առաջիկա մեր օպերացիաներ համար։
Իսկ արևմտյան մատը կրված այդ զենքը ինչ խնդիրներ է լուծում այս մեծ պատերազմի ժամանակ, կարող են կոնկրետ արդյունքներ նշել։ Դե կոնկրետ արդյունքները ես նախորդ հարցի պատասխանում ասացի, դա 5-րդ սերնդի պատերազմն է, որը որ թույլ է տալիս քիչ զոհերով մեծ օպերացիաներ իրականացնել։ Սա ամենագլխավորն է, որովհետև ասենք ի տարբերություն Ռուսաստանի, Ուկրաինան իր մարդկանց խնայում է, չի ուզում որ նույն տակտիկայով մարտակել որևէ Ռուսաստանը, գնաց ուկրաինացի ժողովուրդը պատրաստ է ամեն ձևի մատնելու, բայց 5-րդ սերնդի պատերազմը հենց այդ տեխնիկայի շնորհիվ, հենց այդ տակտիկայի շնորհիվ մեզ հնարավորություն է տալիս զոհերը անգամներ դիտ ունենալ հանգամանքներ։ Նույնիսկ հարձակողական գործողությունների ժամանակ ուկրաինական կողմը շատ քիչ զոհեր է ունենալ։ Մեր զոհերը հիմնականում խաղաղ բնակության զոհերն են, որը ռուսական կողմը հոգեվարքի մեջ հարվածված հաղորդումնակ ծավայրերի և փորձում այդպես վնասել կամ հոգեբանական կաշխում անել։ Հենց դա է, հենց այդ զենքի առավելությունը, զենքի և այդ արևմտյան պատրաստության առավելությունը, հենց դա է, որ խուսափել ավելորդ ձոխելի։ Պարոն Հակոբյան, Հայաստանը այսօր գտնվում է և Ռուսաստանի ինչ-որ իմաստով ազդեցության ներքո, և Արևմուտքն է այստեղ ներկայացված, դու գիտեք, վերջին շրջանում զարգացումները դիտորդների գալստյան մասին, դրա մասին առանձին կխոսենք, բայց ինձ հետաքրքիր է, դուք նաև որ հայաստանյան տրամադրություններին ծանոթ եք, ձեր գնահատմամբ արդյոք մեր հասարակությունը ճիշտ է ընկալում ռուս-ուկրաինական այս պատերազմի իրական նշանակությունը, որովհետև եթե լսենք Ռուսաստանի ղեկավարներին, նրանք խոսում են ԽՍՀՄ-ի, այսպես ասենք, կործանման ողբերգական լինելու մասին, Միութենական պետությունը ընդհանրապես գոյություն ունի, որի մեջ է արդեն իսկ մտնում Բելարուսը, և կան պետություններ, որոնք ևս ըստ տարբեր քաղաքագետների վերլուծաբանների կանգնած են Միութենական պետություն մտնելու վտանգի առաջ։ Հայաստանում ինչպես է ընկալվում այս պատերազմը, արդյոք մեր քաղաքացիները հասկանում են սա ինչի համար է, ինչի համար պատերազմ է և ինչի դեմ պատերազմ է։ Գիտեք, ինձ թվում է օր ըստ օրը նաև ձեր և մի շարք այլ լրատվամիջոցների շնորհիվ, ես նկատում եմ, որ հայկական հասարակությունը շատ ավելի լավ տեղեկացվում է Ուկրաինայի պատերազմից և Ուկրաինայի ինչ ճիշտ է պաշտպանում Ուկրաինան։ Ուկրաինան պաշտպանում է իր տարածքային ամբողջականությունը, որը որ շատ կարևոր է ցանկացած պետության համար, որ տիրապետել որ միջազգայինորեն ճանաչված տարածք։ Այսօր դա շատ ակտուալ է նաև Հայաստանի համար, որովհետև Ադրբեջանի հետ մտածումները Հայաստանի տարածքների հանդեպ, մենք գիտենք, բոլորիս էլ անհանգստացնում է։ Հիմա եթե Հայաստանը այս պահին եվրոպական դիտորդների, ասենք, միսիայից է օգտվում, սա նաև նույնպես օգնում է մարդկանց ավելի ճիշտ ընկալել Ուկրաինայի պատերազմը, որովհետև եթե ռուսական ռոպագանդան ցույց է տալիս, որ Եվրոպան, ՆԱՏՕ-ն իբր ագրեսիվ են, խորհրդային միության վախճան, խորհրդային միությունը վաղուց է վախճանվել, պարզապես իրենց մոտ սա, գիտեք, ֆանտոմային ծավեր են, իրենք նույնիսկ չեն հասկանում, որ այն ինչի մասին իրենք այդպես թռչում են, դա այլևս գոյություն չունի։ Ուկրաինան ստեղծել է իր քաղաքացիական հասարակությունը, որը որ վերականգնում է իր պատմությունը, գիտեք, դարերի ընթացքում Ուկրաինան տարբեր կայսրությունների կազմում է եղել, և ամեն կայսրություն փորձել է պատմությունը իրպես ձևել, իրպես կտրել և մեկնաբանել, և Ուկրաինան հաջողվեց ինչ-որ շատով, ասենք, դեր պատմությունը բազմահազար տարիների է, որը որ կարող է և անակնկալվում հայ ունկնդիրներին, բայց իրոք հենց միայն հայերի հետ հարաբերվել է արդեն 10-15 տարվա պատմությունը, և ես երբեմն ենք կատակովացնում, չկա երևիտը որևիցը թեմա, որ Ուկրաինայում չլինեն հայեր, հայերը միշտ բոլոր իրադարձությունների մեջ կա, հատկապես կարևոր իրադարձությունների մեր հայ համայնքի ներկայացուցիչները եղել են,
Այնպես որ երբ որ դու պատրաստվել ես 30 տարին օգտագործել ես ճիշտ չնայած հանգարել են ոնց որ Հայաստանը պարզապես ինչ որ պահից երբ որ ռուսական ալիքները փակվեցին սա մեզ հնարավորություն տվեց այլ ավելի ասենք կոնսոլիդացնել ինֆորմացիոն դաշտը եւ ավելի մարդկանց ուկրաինական քաղաքականությունը բացատրելու այդ առումով ավելի հեշտ դարձավ։ Հայաստանը ունի մեծ խնդիրներ, Հայաստանի ռուսական ալիքները բաց են եւ իրենք այդ ցնորքը որ փորձում են շարունակաբար մարդկանց ականջներին լցնել դա խանգարում է։ Բայց օրը ստորը, ինչպես ասացի, նաև ձեր օգտությամբ մենք տեսնում ենք, որ վերաբերմունքը փոխվում է, ընկալումն է ավելի ճիշտ փոխվում, մարդիկ սկսում են հասկանալ, որ թե նույն խնդիրներն ունեն։ Ուկրաինան ու Հայաստանը ունեն նույն խնդիրները։ Սա գոյամարտ է կարելի ասել Ուկրաինայի կողմից, որը որ նույն խնդիրները Հայաստանի առջև են, և պետք է այս գոյամարտը երկու պետություններն են պատվով հաղթել։ Նկատի ունեք այն, որ Ուկրաինան այսօր պատերազմ է վարում հանուն իր անկախության եւ եթե պարտվի նաեւ Ուկրաինան նույն այդ ինքնիշխանության խնդիրները ավելի սուր ծառանալու են Հայաստանի, Մոլդովայի, Վրաստանի, այսինքն Ռուսաստանի հարևանների նկատմամբ։ Այո, սա էքզիստենցիալ վտանգ է եւ Ուկրաինայի համար եւ Հայաստանի համար։ Պարզապես եթե Ուկրաինայում հիմա իրենք զորքերը մցրել են Ռուսաստանը ագրեսիվ պատերազմ է վարում, Հայաստանում այդ պատերազմը թաքցված է։ Դա հիմնականում ինֆորմացիոն դաշտում է, երբ որ ասենք իրենց գործակալները ամեն ձևի բաներ են հորինում, թե իբր թե Եվրոպան այսպիսին է, Եվրոպան այնպիսին է, Եվրոպան ապրում է իր նոր արևմուտքը ապրում է իր առօրյայով, իր հոգսերով եւ ոչ ոք ասենք ինչ որ 21-րդ դարում ուրիշի հողերի վրա աչք չի դնում, երբ որ տեխնոլոգիաների դարեր են, մարդիկ գիտեն ինչպես առաջ ընթաց ապահովեն։ Այդ միայն ասենք հետամնաց բռնապետներն են, որ իրենց ուղեղի մեջ հող գրավելու մեջ է, ասենք ինչ որ իրենց պատիվը բերում, չգիտեմ ինչ որ ստատուսը բերում, եւ դա գիտեք իրենց համար, բռնապետների համար դարձել է իրենց նաեւ իրենց գոյությունը ինչ որ բանով արդարացնելու միջոց, որովհետև եթե Ռուսաստանը ինչ որ մեկի վրա չհարցակվի, ի՞նչ պետք է անի։ Այդքան ունի նավթ, գազ, բայց իր ժողովուրդը նույնիսկ գազամատակարարումով ապահովված չի, ասենք եկամուտները գիտեք, որ շատ ավելի ցածր է։ Եթե համեմատենք, Ուկրաինան չունի ոչ այդքան նավթ, ոչ այդքան գազ, բայց Ուկրաինը, եթե տեսնեք ինչ ասենք այդ մարադյորները ինչեր էին գողանում Ուկրաինայից, բարձր որ Ուկրաինայի բնակչությունը շատ ավելի լավ էր ապրում, քան Ռուսաստանում, եւ նույն ռուսական, այսինքն կայսերական մտքի մեջ դա չի տեղավորվում, որ ինչպես կարող է այդպես լինել, որ իրենք համարում էին այդ տարածքները իրենց պետության ծայրամասեր, բայց փաստորեն ստացվում է այդ ծայրամասերը կենտրոնից շատ ավելի լավ կարող են ապրել։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի հանդեպ Հայաստանում տարվող ռուսական ռոպագանդային, սա ես առիթ ունեցել եմ ասել, որ իրենք մրցակցություն են զգում, որովհետև նայեք, նույն ասենք արտահանողների համար Հայաստանից, խորհրդային միությունից հայկական ապրանքը բոլորին հայտնի է, պարզապես հայտնվել են նոր անուններ, հա, բրենդներ, ուկրաինական շուկան լոգիստիկ առումով շատ ավելի հարմար, ասենք 40 միլիոնանոց շուկան ծովը անցնելուց հետո ինքը արագ տեղ է հասցնում։ Իսկ ասենք փորձեք հայկականն ասենք ապրանքը հասցնել Պերմ, Նովոսիբիրսկ կամ չգիտեմ Վլադիվաստոկ, մարդիկ կարող են օգնել մինչև այնտեղ հասնել։ Ուկրաինայում այդ ընթացքում դու կարող ես վաճառել հետ բերել։ Այսինքն էկոնոմիկայի իմաստով Ուկրաինան շատ ավելի ասենք մրցակցային է, քան թե Ռուսաստանը։ Եվ երկու պետություններն էլ ասենք դեմոկրատական են, որը որ շատ է անհանգստացնում Ռուսաստանին։ Դրա համար մենք տեսնում ենք, որ կա հատուկ ուղղորդված ապատեղեկատվություն Ուկրաինայի հանդեպ Հայաստանում, որը որ անում են ռուսական լրատվամիջոցները եւ նրանց օգնող մի քանի, ասենք, տասնյակ մարդիկ, բայց ասացին օրը ստորը երևում է, որ իրենց արգումենտները պակասում են, իրենք ասելիք չունեն։ Ինչ պետք է ասեմ, եթե տեսնեք, որ դե արևմուտքը Ռուսաստանի դեմ պայքարում զոհաբերեց Ուկրաինային եւ կկռվի մինչեւ վերջին ուկրաինացի։
Նու կյանքը ցույց է տալիս, որ Ռուսաստանն է կռվում մինչև վերջին ռուսը։ Արևմուտքը ոչ ոքի դեմ ոչ ոքի չի տրամադրել, ուկրաինացի ժողովուրդը պարզապես ուզում է ապրել իր հողում, իր ճանաչված տարածքում, խոսել իր լեզվով և վերականգնել իր իրական պատմությունը։ Ես ձեզ ավելին ասեմ, գիտեմ, որ պատմաբան եք, դուք երբ գիտեք, որ նույնիսկ Կիևի իշխանների աճուրներն են տարվել Ուկրաինայից։ Ուկրաինական իշխանների աճուրները այսօր Ռուսաստանում են։ Իրենք տարբեր պատրվակներով իբր թե հետազոտությունների տարել են և պահում են այնտեղ, որ այսինքն փորձել են զրկել ամեն ինչից։ Նրանք նույնիսկ աղավաղել էին Վլադիմիր իշխանի ծննդյան վայրը, որ իբր թե Ուկրաինայում չի ծնվել, դե Վլադիմիր իշխանը հայ, ասենք, աուդիտորիային հայտնի է որպես հայկական փեսա, դա Աննայի ամուսինն է, Աննան Վիզանդայից երկու ամուսնացած Վլադիմիր իշխանի հետ, դա նպաստեց նաև Կիևյան պետության քրիստոնեության ընդունմանը։ Ուկրաինայի գիտական աշխարհը շատ մանրամասն այդ փաստերին անդրադառնում է, և ոչ մի, ասենք, խնդիր կամ փոփոխություն չկա, և նրանք բոլորը ասում են, որ Աննան եղել է հայ, և Աննան իր հետ բերել է, ասենք, և ճարտարապետներ, և զորախումբ, որը որ շատ օգնել է Կիևյան պետության եկեղեցիների շինարարությանը և անվտանգության ամրապնդմանը։ Օրինակ, եթե փորձեք նույն բանը հարցնել ռուսական գիտնականներին, իրենք կամ աշխատում են չհիշել Աննայի հայ լինելու փաստը, կամ ասում են, որ նա ընդհանրապես ուղղափառ հունական, ասենք, նախան չէ, հունական թեմի ներկայացուցիչ, գրիկին, իրանք ասում են գրիկինյա, որ ասենք հայկականից տարբեր է, էլի, բայց ինչ գրիկինյա, ինքը հայուհի է, և այնպիսի հայուհի է եղել, որ հարյուրավոր վանքեր է Ուկրաինայում կառուցել և ղեկավարել նրանց կառուցումը, և այսօր Ուկրաինայի գլխավոր տաճարը Սուրբ Սոֆիան, նրա մահից հետո Վլադիմիրը նվիրել է հենց Աննայի հիշատակին։ Այնպես որ հայկական մեր երկու պետությունների պատմությունը այնքան ամուր է, այնքան երկար է, որ ռուսերը ամեն ձև փորձելով, ասենք, խանգարելու մեկը չի ստացվում։ Մեկը ինչ որ մեկը ինչ որ մեկի հետ հանդիպում է, և այդ իրականությունը դուրս է գալիս երկրի։ Այդպես որ ինչպես լավ ասացված կա, չէ, ասենք հայկական ասենք սուտի ժամկետը երկար չէ, այնպես որ իրականությունը դուրս է գալիս ջրի երես, հայկական հասարակությունն է փոխում վերաբերմունքը, մենք տեսնում ենք, որ արդեն 4 վավերագրական ֆիլմեր են նկարվում հայկական լրագրողների կողմից Ուկրաինայի մասին, և դա փոխում է հենց հայաստանցիների ընկալմանը, և օգնում է ուկրաինացիների Հայաստանից եկած հայերի ընկալմանը, որտեղ եթե տեղի համայնքին իրենք ծանոթ են Հայաստանի հայերի կարծիքին, իրենք նոր են տեղեկանում, և սա էլ շատ կարևոր, այս կոնտակտները իրոք շատ կարևոր։ Տեսեք, եվրոպացի դիտորդները ըստ երևույթին փետրվարի 20-ից սպասվում է, որ իրենց աշխատանքը կսկսեն Հայաստանի Հանրապետությունում, բավականին շատ նյարդային շարժումներ մենք տեսանք եվրոպացիների այս առաքելության շուրջ, սկզբից իհարկե Բաքուն Իլհամ Ալիևն էր դժգոհում, որ մենք Պրահայում Մակրոնի, Միշելի և Փաշինյանի հետ այդ հանդիպմանը չենք պայմանավորվել 2 տարով առաքելություն, դուք առանց Ադրբեջանի համաձայնության եք դա տանում, հետո արդեն մեկնաբանությունները Բաքվից բավականին պակաս նյարդային դարձան, և հաջորդը նյարդային կենտրոնը Մոսկվան էր, որը անհանգստացած է, որ Ռուսաստանին արևմուտքը այսպիսով կփորձի դուրս մղել Հայաստան-Ադրբեջան պրոցեսից, պարոն Լավրովի այդ հարցազրույցն ենք հիշում, որտեղ նա Հայաստանին օկուպանտ է անվանում, այդպես հիմնավորելով, թե ինչու Ռուսաստանը ՀԱՊԿ-ն չեն աջակցում Հայաստանին Ադրբեջանի հարձակումների ժամանակ, իսկ վերջերս էլ Բաքվում ռուս դեսպանը կասկածի տակ էր դնում, որ այս դիտորդները քաղաքացիական են, մատնանշելով, որ այնտեղ 8 ֆրանսիացի ժանդարմ է լինելու, և նա ենթադրում է, որ այս ԵՄ-ի առաքելությունը կվերածվի ռազմական բաղադրիչով ներկայության և կընդլայնվի դեպի Լեռնային Ղարաբաղ։
ինչը պնդում է ռուս դեսպանը խնդիրներ կառաջացնի ռուս խաղապաների եւ սահմանապահների համար։ Այ իրականում ինչով են պայմանավորված ռուսական այս անհանգստությունները եվրոպացի դիտորդների վերաբերյալ։ Դա եթե Լավրովը վաղուց արդեն դադարել էր նյուզմեյքեր լինելուց, նա ընդամենը փորձում է իր պաշտոնը արդարացնել, ինչ որ հայտարարություններ է անում։ Եթե մենք նրան պատասխանենք իրենց լեզվով, ասում են, որ դերվել քրիչի դերվի որը, այսինքն իրենք միշտ տարիներով լինելով օկուպանտ, փորձում են Հայաստանին օկուպանտ համարել, ոչ օկուպանտ է Ռուսաստանը, օկուպանտ ագրեսոր եւ ցեղասպան պետությունը, որը որ հարձակվում է տարեվանների վրա եւ քաղաքի բնակչությունը վերջացնում։ Եվ նրանք երբ որ տեսնում են, որ եվրոպական դիտորդները իրենց ցից խլում են հնարավորությունը եւ չեն ցույց տալու, որ իրենց այդ մտքերը իրականացնեն, իրենց ագրեսիան, իրենց հարևանների նկատմամբ իհարկե իրենց մնա անհանգստանալ։ Բաքուն իր ռիտորիկան փոխում է, եվրոպան կարողանում է աշխատել նման կարգի իշխանությունների հետ, ասենք Երևան կարող է Հայաստանում միսիա մտցնել, բայց ձեռի հետ էլ ասենք մեմորանդում Ադրբեջանի հետ, որ հնարավոր է ինչ-որ մի ժամանակ ասենք էլեկտրոէներգիայի մատակարարման ասենք պրոյեկտ իրականացվի, դա չի արվում այսօր, դա ցույց են տալիս, որ հնարավոր է արդի հետագայում, եթե ասենք Ադրբեջանը մնա իր ասենք կարգի մեջ։ Այս նման իշխաններին, ասենք Ալիևի պես, հա, իշխանավորներին Եվրոպան կարողանում է տեղեկանալ եւ տարիներով, ասենք մենք տեսել ենք Լիբիայի հետ հարաբերություններ, կամ ասենք նույն Թուրքիայի վերսեք, նմանատիպ ասենք Էրդոգանն ունի, ասենք նույն ոճը ինչ-որ Ալիևը բարձրացած Թուրքիայում դիտությունները ներկայացնում։ Բայց ասենք ոճը նույնն է եւ Եվրոպան նման պետությունների հետ աշխատել դիտի, կամ ասենք անհրաժեշտության պահին ծայրահեղ դիվանագիտություններն են, բայց միշտ ասենք փորձում են անել ավելի փափուկ ճանապարհով, ցույց տալ, որ խաղաղ ապրելը ավելի օգտակար է, քան ասենք պատերազմելը, քան ասենք ինչ-որ ամբիցիաներ առաջ տանելը։ Եվ դա զսպումը տեսնում ենք, որ ասենք նույն Թուրքիային եւ զսպի նաեւ Ադրբեջանը։ Պարզապես Ռուսաստանը դեռ ինչ-որ ժամանակ, քանի լիակատար չի բավարարվելու Ուկրաինային, մի քիչ հանգարի, մի քիչ դիմանալը պետք, բայց Հայաստանի իշխանությունները այս պահին աչքով չտան ճիշտ ճանապարհի վրա։ Եթե իրենք այսպես շարունակեն, Հայաստանին շատ քտիկերի ծերծ կտան։ Կարևորը յետքալ չլինի, սա շատ կարևոր է, որ ճնշումները կան, ասենք փոքրոկություն չլինի, ասենք իշխանության սովետական մոտ, ինչ գիտեմ, նանտներ, ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր շատ ռուսամետ են հենց իշխանության կազմում, եւ նրանք շատ են խանգարել արդեն այս մի տարվա մեջ։ Պետք է պարզապես այդ մարդկանց տեղը դնել եւ Հայաստանը պահել այն ուղեծրի մեջ, որում որ հիմա կամաց-կամաց նամատնում։ Մի կարևոր պետության մասն էլ խոսենք, Իրանի, որը չնայած այսպես Ռուսաստանի շահերով մտահոգվող փորձագետներ, քաղաքական ուժեր ներկայացնում են, թե Թեհրանը դեմ է եվրոպացի դիտորդներին, վերջերս մի քանի օր առաջ հայտարարեց Հայաստանում Իրանի դեսպանը, որ նրանք դեմ չեն եվրամիության դիտորդների տեղակայմանը, եւ այստեղ շատ մի հետաքրքիր նուրբ գիծ կարելի է նշмарել Հայաստանի սահմանի եւ տարածքային ամբողջականության նկատմամբ Իրանի եւ եվրոպական միության արևմուտքի տեսակետները համընկնում են, որ Հայաստանի տարածքը ագրեսիայի դա զոհ պետք է չդառնա Ադրբեջանի կողմից, եւ նրանք Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Եվրամիություն դատապարտել են Ադրբեջանի ագրեսիա, եւ կարելի է այսօր արդեն փաստել, որ իրանական դիմադրություն ԵՄ դիտորդների նկատմամբ չկա, միջդեռ Հայաստանի դաշնակից համարվող ՀԱՊԿ-ն այդպես էլ չդատապարտեց Ադրբեջանի ագրեսիան, բայց մենք պարոն Լավրովին լսելով հասկանում ենք, որ այդուհանդերձ նրանք հավակնում են դեռևս գալ Հայաստանի Հանրապետություն եւ դիտորդություն անել, չդատապարտելով Ադրբեջանի հարցակումը։ Ինչու չեն դատապարտում, եւ եվրամիության դիտորդներից մեր հայաստանցիներից սպասելիք օբյեկտիվ որը պետք է լինի։
Նայեք, ՀԱՊԿ-ը իրեն ցույց տվեց, որ իրենք եթե դատապարտեն, կարող է Ադրբեջանի տեղը Հայաստանին դատապարտեն, իրենց շահերից ելնելով, որովհետև այդ բոլոր պետությունները, դե եկեք ճիշտը խոսենք, Հայաստանի տեղը չէ ՀԱՊԿ-ը։ Հայաստանը ՀԱՊԿ-ի մտել ժամանակին, ասենք էժան կամ, չգիտեմ, անվճար զինամթերքի համար, կամ ասենք, որ Ռուսաստանը իր վրա չհարձակվի, ինչ որ մի միջոց է եղել, որ ասենք պահի, բայց ՀԱՊԿ-ում գտնվող երկրները առաջի հերթին Ադրբեջանի կազմակիցներն են, նրանց շահերը Ադրբեջանի հետ ավելի շատ են համընկնում, քան Հայաստանը։ Ասենք ինչ որովհետև մենք Իրանին, Իրանն իր շահերն է հետապնդում, բայց այս պահին Հայաստանի հետ շահերը համընկնում են և Եվրոպայի հետ է համընկնում։ Հայաստանը և հայերը շատ հաճախ են անհամադրելի, ասենք, իրավիճակներում համադրելի սարքում, հենց իրենց ներկայությամբ շատ եթե ժամանակ ունենաք երկու դրա մասին երևի հետո խոսանք, բայց այս պահին սա մեզ ձեռը տալիս և շատ լավ է, որ ասենք ստացվել է։ Ես ավելի ուրախ կլինեի, եթե ասենք Հայաստանը կարողանար իր դերը օգտագործել նաև Իրանի հետ բանակցություններում, Ուկրաինայի հետ կապված, որպեսզի Ռուսաստանի զենք մատակարարվի, թե գիտեք, վերջերս ադրբեջանական մամուլում կա նման տեղեկատվություն, որ Իրանը հայերին է մատնանշել, որ կարող է հայ միջնորդների միջոցով այդ հարցերը լուծել, բայց կարծես թե դրա մասին լուրերը չհաստատեցին։ Ոն տեսեք, եվրոպական ռիպորտները են արդեն ասացին, իրենք եկել են Հայաստանի այն պայմանագրային բազայի հիման վրա, որը որ թույլ է տալիս, այսինքն ռազմական այս պահին հնարավոր չէ, քանի որ Հայաստանը գտնվում է ՀԱՊԿ-ի կազմում և ունի Ռուսաստանի հետ միջազգային երկկողմանի պայմանագիր։ Միակ ասենք ճանապարհը, սա այդ միսիան է քաղաքացիական, որի մասին ինձ ես Տոնի Սամսին եմ գրեցի Facebook-ում, շատ նույնիսկ արևմտաներ մեր կոլեգաներ Հայաստանից ասացին, մահա հնարավոր չի, ես չնասեմ զարմացա, երևի թե չէին ուսումնասիրել այդ հարցը։ Սա շատ պարզ է, եթե տեսնում ես, որ ռազմական չի կարող լինել, բայց կա օրինակ, որ կարող է լինել քաղաքացիական, ինչու չդիմել քաղաքացիականին։ Սա զուտ քաղաքացիական, բայց սրա նշանակությունը շատ կարևոր է, քաղաքական է, և եթե տեսնում եք, ինչպես զինված ռուսական տերությունը վախենում է այս անզեն մարդկանցից, հասկանում ենք, որ այս մարդիկ շատ ավելի մեծ արժեք ունեն համաշխարհային հանրության համար իրենց միսիան, հաստատ ասենք Ռուսաստանի այդ կամ նույնիսկ Ադրբեջանի այդ ագրեսիաները, հաստատ ասենք Ադրբեջանը հիմա ասում է, որ լուծել է Ղարաբաղի հարցը, ապա ինչու միջազգային հանրությունն այն չի չափում, նույնը Ռուսաստանը չէ, ինչ որ անեքսիաներ է հնարում իրենից դուրս, ասենք չգրավելով նույնիսկ այդ տարածքները, հայտարարում է, թե բավը կարող է իրենք հայտարարեն, որ չգիտեմ, լուսինն էլ է իրենց տարածքը, լուս չեն ընդունում, էլի դրա մասին եվրոպական դիտորդները ամեն դիտորդական միսիան կատարում է այն միսիան, որ Հայաստանին բերում է քաղաքակրթական դաշտ, Հայաստանի տեղը պատմական, մշակութային և քաղաքական, միևնույն է արևմուտքի հետ է, և Եվրոպան պարզապես ցույց է տալիս, որ ինքը պաշտպանում է իր սահմանը, պաշտպանելով Հայաստանի սահմանները, Եվրոպան պաշտպանում է իր սահմանը, և այդ ասենք գաղափարները, որ կան այսպիսի միսիաներ, հենց այնպես չեն ծնվում և հենց ամեն երկրի չեն տրամադրվում, սա տրամադրվել է հայ ժողովրդի այն պատմական ուղու և կամքի մասին, որ Հայաստանը անցնելով շատ մեծ ժողովրդների միջև ամենայն դեպս ստեղծել է դեմոկրատական պետություն և իր ապագան տեսնում է դեմոկրատական պետությունների ընտանիքում։ Սա շատ կարևոր է, սա բանակից էլ ավելի կարևոր է այս միսը, սա կարող է լինել անզեն, բայց իր նշանը զենքի ավելի կարևոր է։ Այնպես որ ես շնորհավորում եմ, ես ուրախ եմ, որ նման բան կա, վերջապես այդ քայլը արվել է Հայաստանի կողմից և Եվրոպան առաջ է գնացել, և ուսամ ինչ են որ անեն ռուսները, հիմա միևնույն է, իրենք փորձելու են անում, հիմա իրենք փորձեն տարբեր տեսակի ստադրանքներ, գիտեք ինչն է իրենց ձեռքերը կապում, որ ասենք շատ ռուսներ են եկել Հայաստան, բայց ռուսները այսօրվա նաև իշխանավորների ինչ-որ մի
հետ կապ ունեն ինչ-որ բարեկամներ են, ասենք իրենք չեն կարող, ասենք տարբեր սադրանքները առավելչական, ասենք փորձեր կատարել, բայց իրենք կգտնեն ինչպես, ասենք Հայաստանի վրա ճնշում գործադրել։ Հիմա պետք է այնպես անել, դիվերսիֆիկացնել էկոնոմիկան, արագ, ոնց Վրաստան արագ կարեցնա, որպեսզի այդ ռուսական այդ ճնշումների փորձերը իրաց նպատակին չհասնեն։ Ռուսաստանը փորձելու է Վրաստան, բայց չի կարողանալ։ Պարզապես պետք է ամուր լինել կամքի մեջ, եւ այստեղ հայ հասարակության դերը շատ կարեւոր է, ասենք ընտրել են իրենք Փաշինյանը, ինքը չեն ընտրել, այս պահին գոնե պետությունը պետք է դուրս բերենք այս իրավիճակից, հաջորդ ընտրությունների ժամանակ ես ասում եմ, բոլորն են հնարավորություն ունենան իրենց ընտրությունը կատարելու, եւ սա մեզ նաեւ այս ժամանակ հատվածը հնարավորություն է տալիս հանել, ասենք ներքաղաքական այդ փակուղուց, երբ որ ասենք բան անցյալները եւ ներկաները, չէ՞, այս ժամանակին հնարավորություն կա ստեղծել նոր, ասենք, քաղաքական ուժեր, որը որ կարող են լինել նոր ուժեր, նոր Հայաստանի, ասենք, տեսլական, որը կարող է մրցակցական լինել հաջորդ ընտրությունների ժամանակ։ Այնպես որ եվրոպական դիտորդները սա մեր համար շատ ժամանակ շահելու միջոց է եւ ավելի, ասենք, կոնկրետացնում Հայաստանի ճանապարհը, Հայաստանի ուղին ապագա աշխարհաքաղաքական դասավորման մեջ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Ես եմ շնորհակալ։ Արգելի հեռուստադիտողներ, Factor TV-ին ուղիղ տեսակապով զրուցում էր Ուկրաինայում բնակվող քաղաքական վերլուծաբան Մարատ Հակոբյանի հետ։Որ ընկերությունները եւ ինչ ժամկետներում պետք է ներկայացնեն իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրեր։ Իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրեր պետք է ներկայացնեն Հայաստանի Հանրապետությունում գրանցված բոլոր իրավաբանական անձինք եւ առևտրային եւ ոչ առևտրային կազմակերպությունները։ Պարտավորությունը, սակայն, չի տարածվում անհատ ձեռներեցների վրա։ Ուշադրություն, 2023 թվականի հունվարի 1-ից իրական շահառուների հայտարարագրման համակարգին են միանում այն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները, որոնք ունեն միայն ֆիզիկական անձ մասնակիցներ, ինչպես նաև ոչ առևտրային կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները, հիմնադրամները, կուսակցությունները եւ այլն։ Մինչ այդ իրական շահառուների հայտարարագրերը պարտավոր էին ներկայացնել հանրային ծառայությունները կարգավորող եւ տեսալսողական մեդիա-ծառայություն մատուցող կազմակերպությունները, հեռուստառադիոընկերությունները եւ այն բոլոր առևտրային կազմակերպությունները, որոնց մասնակիցների ցանկում այլ ընկերություններ էլ կան։ Իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրերը ներկայացվում են առցանց Արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալություն։